Դուք զգալի պատասխանատվություն եք կրում ձեր սերնդի կարիքներն ու ցանկություններն արտահայտելու գործում, օգտագործեք այս պատասխանատվությունը խելամտորեն, խիզախորեն և իհարկե ազնվորեն։ Միջխորհրդարանական միության երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովի փակման մասնակիցներին է դիմել Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Որպես երիտասարդ խորհրդարանականներ, դուք եզակի հնարավորություն ունեք մատաղ սերնդին ձգտումներն ամրագրելու օրենսդրական ձևաչափում։ Նախագահն անդրադարձել է Հայաստանի զարգացման ուղղություններին ու նշել, որ մեր երկիրը նպատակադրվել է զարգացնել այնպիսի տնտեսություն, որն աշխարհին պետք է առաջարկի տեխնոլոգիական և նորարարական արտադրանք։ Խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանն իր հերթին նկատել է, որ Հայաստանում տեղի ունեցած Թավշյա ոչ բռնի հեղափոխությունն այն մասին է, որ անհնարին ոչինչ չկա։ Այդ ամենը արվել է, արվում է և արվելու է երիտասարդների անմիջական մասնակցությամբ։ Ուստի ես ուզում եմ ձեզ խնդրել վստահ լինել ձեր ուժերի նկատմամբ։ Խորհրդարանի ղեկավարն անդրադարձել է երիտասարդ խորհրդարանականների ապագային, նկատելով, որ ըստ էության նրանց համար փակ դռներ չկան։ Արդեն 5 տարի է ազգային ժողովը իր աշխատանքն է անում և այս բոլոր երիտասարդները եկել են այսպիսի ֆորմատներից, եկել են հասարակական կազմակերպություններից։ Միջխորհրդարանական միության նախագահ Տուլիա Էքսոնը հիշեցրել է իր ղեկավարած կազմակերպության գլխավոր կարգախոսը. ոչ մի որոշում չի կայացվի երիտասարդության մասին առանց երիտասարդների։ Ամփոփելով գլոբալ համաժողովը, Տուլիա Էքսոնն ասել է, որ այս դահլիճում քննարկվել են հաղթանակի, դիմակայունության և նորարարության ոգեշնչող պատմություններ ամբողջ աշխարհից։ Մայր Արշակյան, լուրեր։